Վաղարշապատի քրեական հետախույզները նոյեմբերի 14-ին տեղեկություն ստացան Աղավնատուն գյուղի 61-ամյա մի բնակչի վերաբերյալ։ Ըստ տեղեկության տղամարդն իր հաշվառման հասցեում տնամերձում և կից օժանդակ շինություններում ապօրինի աճեցնում, մշակում է կանեփ և պահում է թմրամիջոց։ Իրականացված ստուգողական միջոցառման ընթացքում Աղավնատունցին հայտնել է, որ ունի կանեփի բույսից պատրաստված թմրամիջոց անձնական օգտագործման համար։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ հայտնաբերվել է 285 գրամ մարիխուանա։ Նմանատիպ մեկ այլ տեղեկություն ստացվեց նաև նոյեմբերի 15-ին։ Տեղեկությունը ստուգելու նպատակով Վարշապատի քրեական հետախույզները հայտարարում էին։ Ստուգողական այցի ժամանակ 64-ամյա հայթաղցին նշեց, որ ունի կանեփից պատրաստված թմրամիջոց, որը պահում է անձնական օգտագործման համար։ Իրավապահները ակնհայտ տեսանելի վայրում նկատեցին նաև կանեփի թփեր։ Քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ հայտնաբերվեց 25.51 գրամ մարիխուանա։ Երկու դեպքում էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վարշապատի քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։